319 000 դրամ հատուկ գին նշված կացայի համար և անակնկալ նվերներ բաքստերի կողմից։ Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում, գլխավոր թեման է, իսկ գլխավոր թեման այսօր Հռոմի ստատուտն է։ Հայաստանի կառավարությունը այսօր Հռոմի ստատուտը ուղարկել է ազգային ժողով վավերացման և այդ մասին հայտնել են վարչապետի աշխատակազմի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունից։ Իսկ հիմա հանցնենք Հռոմի ստատուտի այդ ամբողջ Հայաստանի կողմից վավերացման ընթացքին ու ներկայացնենք ավելի մանրամասն։ Մեր երկրի միջազգային քրեական դատարանի Հռոմի կանոնադրությունը ստորագրել էր 1999 թվականի հոկտեմբերի 1-ին, սակայն չէր վավերացնել։ Գործընթացը ընդհատվել էր սահմանադրական դատարանի 2004 թվականի օգոստոսի 13-ի որոշմամբ, որով Հռոմի փաստաթուղթը ճանաչվել էր 1995 թվականի սահմանադրությանը հակասող։ Հաշվի առնելով, որ այդ ժամանակից ի վեր սահմանադրությունը երկու անգամ փոխվել է, Նիկոլ Փաշինյանի կառավարությունը որոշեց միջազգային պայմանագրի վավերացման գործընթացը վերսկսել և այդ նպատակով ևս մեկ անգամ դիմել սահմանադրական դատարան։ 2022 թվականի վերջին կառավարությունը նախաձեռնեց միջազգային քրեական դատարանի Հռոմի կանոնադրության վավերացման գործընթացը։ Արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանը դեկտեմբերի 29-ին կառավարության նիստում հայտարարեց, որ հարցի հրատապությունը պայմանավորված է Ադրբեջանի զինված ուժերի Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ իրականացրած լայնածավալ ռազմական ագրեսիայի և տարածքների օկուպացման փաստերով։ Գործադիրից նշել էին, թե կրկին վերադարձել են Հռոմի կանոնադրության ճանաչման հարցին, քանի որ ըստ նախագծի հիմնավորման հնարավորություն են տեսնում Ադրբեջանին պատասխանատվության կանչելու։ Մարտի 24-ին սահմանադրական դատարանը ճանաչել էր սահմանադրությանը համապատասխանող միջազգային քրեական դատարանի Հռոմի կանոնադրությունում ամրագրված պարտավորությունները։ Հատուկ կարծիք էին ներկայացրել դատավորներ Հրայր Թովմասյանը, Արայիկ Թունյանը և Երվանդ Խունդկարյանը։ Հունիսին վարչապետի աշխատակազմից հայտարարեցին, թե միջազգային քրեական դատարանի Հռոմի կանոնադրությունը, Հռոմի ստատուտը առաջիկայում կներկայացվի ազգային ժողովի վավերացմանը և միայն 2.5 ամիս անց նախագիծը փոխանցվեց խորհրդարան։ Իրավունքի Եվրոպա կազմակերպության նախագահ փաստաբան Լուսինե Հակոբյանի խոսքով Հայաստանը ունի Հռոմի ստատուտը վավերացնելու քաղաքակրթական հանձնառություն։ Ոչ միայն դա պետք է մեզ, այլև առաջին հերթին մենք նաև հանձնառու ենք միջազգային հանրության հետ միասին մեկտեղել մեր ջանքերը, որպես ցեղասպանություն տեսած ժողովուրդ օգնելու այդպիսի հանցագործությունների կանխարգելման։ Նաև կարևոր է, որ հիշատակվում է այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետությունը ըստ էության միացել է տարբեր նման ծանրագույն հանցագործությունների պատժին և կանխարգելման ուղված տարբեր այլ կոնվենցիայի, ինչպես ցեղասպանության պատժի և կանխարգելման մասին կոնվենցիան է ապարտեյդի պատժի և կանխարգելման, և ըստ էության սա ևս մի կարևոր փաստաթուղթ է միջազգային համագործակցության ջանքերի շրջանակում, որին Հայաստանի Հանրապետությունը պետք է միանա։ Հռոմի ստատուտը հակասությունների պատճառ է դարձել Հայաստանի և Ռուսաստանի միջև և Հռոմի ստատուտի վերաբերյալ հիշեցնենք, խոսակցությունները սրվեցին հուլիսի կեսերին, երբ Ռուսաստանի նախագահ միջազգային քրեական դատարանի կողմից հետախուզման մեջ գտնվող Վլադիմիր Պուտինը վերջին պահին վախեցավ մեկնել Հարավային Աֆրիկա, մասնակցելու Յոհանեսբուրգում օգոստոսի 22-ից 24-ը կայացած բրիքսի գագաթնաժողովին։ Հարավաֆրիկյան Հանրապետության նախագահի գրասենյակի փոխանցմամբ որոշումը կայացվել էր փոխադարձ համաձայնությամբ։ Գագաթնաժողովին ռուսական պատվիրակությունը գլխավորել էր արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Հարավաֆրիկյան Հանրապետությունը կլիներ Պուտինի առաջին այցը նրան ձերբակալելու մասին միջազգային քրեական դատարանի օրդերից հետո։ դատարանը նման վճիռ էր կայացրել ուկրաինացի երեխաներին Ռուսաստան տեղափոխելու համար։ Ռուսաստանը, հիշեցնենք, ստորագրել էր Հռոմի ստատուտը, բայց ևս չէր վավերացրել այն։ Իսկ 2016 թվականին այդ երկիրը որոշեց չեղարկել իր ստորագրությունը ևս, այն բանից հետո, երբ միջազգային քրեական դատարանը Ռուսաստանի Ղրիմում իրականացրած գործողությունները որակեց որպես օկուպացիա։ Ռուսաստանը Հռոմի ստատուտի վավերացումը կապում է Վլադիմիր Պուտինին հայտարարված հետախուզման հետ։
Հաղագային միջազգային քրեական դատարանի գլխավոր դատախազ Քարիմ Խանը դեռ մարտի 18-ին հայտարարում էր, թե չի բացառվում, որ ինչ-որ պահի Վլադիմիր Պուտինը կարող է հայտնվել Մեղադրյալի աթոռին։ Դատախազը հիշեցրել էր, որ Մեղադրյալի աթոռին տարբեր տարիներ նստել են նացիստական գլխավոր ռազմական հանցագործները՝ Միլոշևիչը, Կարաջիչը, Լիբերիայի նախկին նախագահ Չարլզ Թեյլորը, նախկին վարչապետ Ժան Կամբանդան Ռուանդայից, որոնք բոլորը ուժեղ ազդեցիկ մարդիկ էին։ Եվրահանձնաժողովի փոխնախագահ Վերա Յուրովան դեռ ապրիլին ելույթ ունենալով Եվրախորհրդարանի լիագումար նիստում նշել էր, թե Հռոմի ստատուտը բոլոր ստորագրողները պետք է կատարեն Վլադիմիր Պուտինի ձերբակալման հրաման։ Յուրովան ասել էր, որ Ռուսաստանի կողմից ուկրաինացի երեխաների շարունակական արտաքսումը հաստատում է Ռուսաստանի մտադրությունը ընդմիշտ հեռացնել այդ երեխաներին Ուկրաինայից։ Ուստի բնականաբար զարմանալի չէր, որ սահմանադրական դատարանում կայացված որոշումից հետո ռուսական և նրանց տեղական քաղաքական և փորձագիտական շրջանակներից իսկական հակահայկական հիստերիա է բարձրանալու։ Ռուսաստանի արտգործ նախարարության աղբյուրը պետական 10 գործակալությանը հայտնել էր, թե Մոսկվան բացարձակապես անընդունելի է համարում միջազգային քրեական դատարանի Հռոմի կանոնադրությանը միանալու Երևանի ծրագրերը, Ռուսաստանի ղեկավարության առնչության բարգա իրենց բնորոշմամբ ողորմելի օրդերի համատեքստում։ Ռուսաստանի աղբյուրը նաև շեշտել էր, թե հայկական կողմը զգուշացվել է երկկողմ հարաբերությունների համար Երևանի հնարավոր քայլերի չափազանց բացասական հետևանքների մասին։ Իսկ մարտի 30-ին Ռուսաստանը ագնախոսնակ Մարիա Զախարովայի ձեռամբ հիշեցրել էր և նշել, որ Մոսկվան Երևանի այդ բարձր մակարդակի շփումներում քննարկում է միջազգային քրեական դատարանի կանոնագրքի հնարավոր վավերացման հարցը, թե ինչ են խոսում, սակայն Զախարովան չեր մանրամասնել։ Ռուսաստանի Դաշնային խորհրդի և Հայաստանի ազգային ժողովի համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովի նիստում Դաշնային խորհրդի փոխնախագահ Յուրի Վորոբյովը հուլիսին հայտարարել էր, թե Հայաստանի խորհրդարանը պետք է ուսումնասիրի, թե ինչ հետևանքներ կունենա երկրի միանալը Հռոմի ստատուտին և գնահատի Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերություններին սպառնացող բոլոր ռիսկերը։ Ինչպես հասկանում ենք, դա նշանակում է, որ Հայաստանը ճանաչում է Հաագայի տրիբունալի իրավասությունը այն բոլոր գործերի նկատմամբ, որոնք այն վարում է։ Ելնում ենք նրանից, որ մեր հայ գործընկերների այս քայլը հակառուսական ենթատեքստ չունի, բայց այնուամենայնիվ գործնակալում զգալի վնաս է հասցնում ռուս-հայկական հարաբերություններին։ Կոչ ենք անում մեր դաշնակիցներին ևս մեկ անգամ ուշադիր ուսումնասիրել Հռոմի ստատուտին միանալու հետևանքները և գնահատել Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերություններին սպառնացող հնարավոր ռիսկերը։ «Ես այդ դեպքում դիմում եմ խորհրդարանականներին», ասել էր Վորոբյովը։ Ազգային ժողովի փոխոսնակ Հակոբ Արշակյանը պատասխան հայտնել էր, որ Հռոմի ստատուտի ընդունման հարցը ակտիվ քննարկման փուլում է Հայաստանի և Ռուսաստանի արտգործնախարարության փորձագիտական շրջանակներում, և այն ոչ մի կերպ ուղված չէ Ռուսաստանի դեմ, այլ ծառայելու է Հայաստանի ինքնիշխան տարածքում ադրբեջանական ոտնձգությունները կանխարգելուն։ Արշակյանը նաև ընդգծել էր, որ ստատուտի վավերացման գործընթացը սկսվել է շատ ավելի վաղ, քան միջազգային դատարանի կողմից Ռուսաստանի նախագահի նկատմամբ կայացված որոշումը։ Տվյալ հանգամանքը փաստում է, որ գործընթացը ոչ մի կերպ չէր կարող և չի կարող ուղղված լինել Ռուսաստանի դեմ, շեշտել էր Արշակյանը։ Թեպետ Ռուսաստանը Հռոմի ստատուտի վավերացումը Հայաստանի կողմից առերևույթ կապում է միայն Պուտինի նկատմամբ հայտարարված հետախուզման և ձերբակալման հնարավորության հետ, սակայն կա կարծիք, որ իրականում Մոսկվան փորձում է ստատուտի վավերացումը խափանել միայն Ադրբեջանի ռազմական հանցագործությունների շահերից ելնելով։ Միջազգային քրեական դատարանը մի գործիք է, որը դուրս է լինելու ռուս-ադրբեջանական տիրույթից և 2021 թվականի մայիսի 12-ից Հայաստանի ինքնիշխան տարածքում գործված հանցագործությունների պատասխանատուներին միջազգային դատարան տանելու հնարավորություն է Հայաստանի համար։ Իսկ Ռուսաստանը բոլոր ջանքերը գործադրում է Ադրբեջանին և նրա հանցագործ ղեկավարությանը պատասխանատվությունից ազատելու համար։ Եվ հատկապես այսօր, երբ Ադրբեջանը Ռուսաստանի թույլտվությամբ մեծ հավանականությամբ հրահրմամբ ագրեսիա իրականացնում Հայաստանի ինքնիշխան տարածքում։ Նշենք, որ Ադրբեջանը այսօր ժամը 7:50-ից ինտենսիվ կրակ է բացել Սոտքի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Տարբեր դրամաչափի հրաձգային զենքերից զատ կիրառվել է նաև ականանետ։ Ադրբեջանական սադրանքի հետևանքով հայկական կողմը ունի 4 զոհ և 1 վիրավոր։ Ժամը 17:30-ի դրությամբ իրադրությունը առաջնագծում հարաբերականորեն կայուն է։ Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները ձեռնարկում են անհրաժեշտ պաշտպանական միջոցներ։ Պաշտպանության նախարարությունը նաև նշել է, թե հայկական համապատասխան ստորաբաժանումների մշտադիտարկման արդյունքում Սոտքի հատվածում արտանագրվում են Ադրբեջանի զինուժի ռազմական տեխնիկայի լրացուցիչ անձնակազմի կենտրոնացման միջոցառումներ։
Հռոմի ստատուտը հնարավորություն է այն վավերացրած երկրների համար անհատականացնել ռազմական և մարդկության դեմ հանցագործություններ կատարած անձանց, անգամ կանոնադրությունը չվավերացրած երկրներում։ Եվ հենց այս փաստն է մտահոգում Ռուսաստանի և նրանց դաշնակից Ադրբեջանի իշխանություններին։ Թեմայի շուրջ օնլայն տեսակապով կզրուցենք Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սաքոնցի հետ։ Բարև ձեզ, պարոն Սաքոնց, շնորհակալություն մեզ միանալու համար։ Ինչ կփոխվի հայ-ռուսական հարաբերություններում, եթե ազգային ժողով այնուամենայնիվ վավերացնի Հռոմի ստատուտը։ Ողջունում եմ, շնորհակալություն հրավերի համար, եթե ազգային ժողովը հետամուտ և սկզբունքային եղավ և վավերացրեց Հռոմի ստատուտը, ապա նախ և առաջ դա ամրագրումն է Հայաստանի ներկա ուրեմն հատկապես աշխարհակաղակական իրավիճակում, որպես քաղաքակրթության կողմնակից լինելու, ամրագրելու, հանդես գալու տեսակառումով։ Այսինքն սա առաջի հերթին քաղաքակրթական ընտրության հարց է, սա պատերազմական և այլ գործողություններով մարդկության դեմ հանցագործություններ կատարածներին պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ կամքի դրսևորման հարց է, և ի վերջո պատրաստականությունը, որ այն մարդիկ, այն գործիչները, որոնք կսանձազերծ են նման գործողություններ, նրանց պատասխանության ենթարկելու ուղղությամբ Հայաստանը նաև գործունք այլեր պետք է կատարի։ Սա առաջին, թե դա կվերաբերվի Իլհամ Ալիևին, թե Վլադիմիր Պուտինին, թե որևէ այլ բռնապետի, դա արդեն այլ հարց է։ Ինձ այստեղ է խնդիրը, պարոն Սաքոնց, որտեվ կա տեսակ էտ, որ ռուսները ավելի շատ վախենում են ոչ թե Պուտինի այդ կարգավիճակից, նրանք հրաշալի հասկանում են, որ Հայաստանը այդքան թափ չունի, որ հանձնի Պուտինին, արտահանձնի, այլ այս տանդեմի համագործակցությունից, որ բոլոր, եթե բոլոր ճանապարհները ասումա տանում են դեպի Հռոմ, ապա բոլոր ռազմական հանցագործությունները ի վերջո տանում են դեպի Կրեմլ, դեպի Մոսկվա, որ երբ քրեական դատարանը սկսի այդ բոլորը ուսումնասիրել, հետքերը կարող են տանել դեպի Մոսկվա։ Գիտեք, այստեղ Հռոմի ստատուտի հարցը հետևյալն է, որ Հայաստանը ճանաչում է նախ միջազգային քրեական դատարանի իրավասությունը, սա շատ կարևոր հանգամանք է, և մի մտածեք, որ եթե ճանաչում է, ապա դա անմիջականորեն անմիջապես ենթադրելու է, որ Հայաստան մեր դատարանները պետք է քրեական գործառույթեն։ Ոչ, առաջի հերթին արդեն իսկ տրված է Վլադիմիր Պուտինի և իր այսպես կոչված օմբուդսմենի ձերբակալման որոշումը, և Հայաստանը պետք է ձերբակալի, եթե հանկարծ իր տարածքում հայտնվեն այդ մարդիկ, եթե Հռոմի ստատուտը վավերացվի։ Եթե Հայաստանը չունի պատշաճ կարողություններ կամ ուժեր, ապա դա չի նշանակում, որ Հայաստան չի կարող դիմել պետական այլ մարմինների կամ այլ պետությունների աջակցությանը, հնարավոր հայտնվելու դեպքում այդ ձերբակալում իրականացնելու հարցում։ Այսինքն այստեղ ոչ միայն պետությունը վերցնում է սոսկ իր ուժերով ձերբակալելու պատրաստականությունը, այլ նաև անհրաժեշտ ջանքեր գործադրելու, այլ ռեսուրսներ ներգրավելու, իր պարտավորությունը կատարելու ուղղությամբ։ Իսկ ժամանակահատվածը, պարոն Սաքոնց, տարօրինակ չէ, որ հենց այսօր, երբ մենք գիտենք, որ Ադրբեջանը գնաց հերթական ագրեսիային, էսկալացիային սոտքի հատվածում, որոշվեց, որ պետք է ազգային ժողովը քննարկի այս հարցը, շատերի կարծիքով սա կարող է վերածվել նաև որոշակի քաղաքական շանտաժի Ռուսաստանի հանդեպ, և Հայաստանը չի վավերացնի, պարզապես դրանով կկանգնեցնի այս էսկալացիան ագրեսիան Ռուսաստանին շանտաժանելով ու չի վավերացնի, այլ եթե մինչև վերջ չգնան ու չվավերացնեն, արդյոք սրա հետևանքները շատ ավելի վատ չեն լինի։ Ամբողջ ողբերգությունը դրանում է, որ Հայաստանի Հանրապետության կողմից քաղաքակրթական ընտրություն կատարելը փորձել ներկայացնել որպես գործիք շանտաժի Ռուսաստանի նկատմամբ, դա ուղղակի անհեթեթություն է։
այսինքն հիմա եթե Ռուսաստանը հերացվել է Եվրոպայի խորհրդից եւ Ռուսաստանը այլևս մարդու հիմնարար իրավունքների եւ ազատությունների եվրոպական կոնվենցիայի կողմ չի անդամ, միջադայ ընդհանրում է որ Հայաստանն էլ պետք է քուրորեն հետեւա այդ քայլին եւ ինքն էլ հայտնի որ դուրս է գալիս Եվրոպայի խորհրդի կազմից կամ դադարեցնում է մեր տարածքում Հայաստանի Հանրապետության տարածքում եվրոպական կոնվենցիայի դրույթների իրականացմանը։ Եթե վաղը չմիսուրը ենթադրենք սարեցրեցին կամ հերացրեցին Ռուսաստանի Դաշնության ՄԱԿ-ի անվտանգության խորհրդից, Հայաստանը պետք է դեմարշանի ՄԱԿ-ի հանդեպ կամ իր պետական շահերը ստորադասի Ռուսաստանի ռեժիմի կարիքներին, դա անհետացություն է։ Բոլոր նման տեսակետները, որոնք արտահայտում են, ավելի շատ նսեմացնում են եւ բովանդակազրկում են Հռոմի ստատուտի դերը։ Իսկ եթե Հայաստան իշխանությունները Թուրքստան նման մոտեցումներ են, որ եւ փորձեն կամ անկալեն դրա որպես շանտաժի գործիք, ապա դա ի սկզբանե դատապարտված ուրեմն վիճակ է, որովհետեւ Հայաստանը չունի այդ ռեսուրսները դիմագրավելու կամ կիրառելու ավելի շատ քաղաքական շանտաժի համար եւ առավելես դրա հետևանքները նաեւ կերելու։ Այնպես որ այստեղ խնդիրը չպետք է դիտարկել նույնիսկ կրկնում այդ տեսակետից, իսկ եթե Պուտինյան ռեժիմը շատ է առավելի արդյունքից է, Պուտինյան ռեժիմը կարող է ասել թե մտածի կամ Պուտինը կամ նրա ռեժիմի ներկայացուցիչները, դա նշանակում է պաշտպանության նախարար, իրենց անվտանգության խորհրդի ղեկավար, պաշտպանության, չեմ կարծում, որոնք Հայաստան գալու դեպքում կարող են ռիսկի հանդիպել, այո, դա կարող է ազդեցություն ունենալ, բայց կներեք, դա պետք է դիտարկել ոչ թե այդ տեսակետից, այլ որ Հայաստանի Հանրապետության նկատմամբ պատերազմական հանցագործություններ կատարած անձանց պատասխանատվության ենթարկելու առումով մենք միանում ենք նաև այլ պատերազմական հանցագործություններ կատարածների պատասխանատվության ենթարկելու ուրեմն այդ վարքագծին, այնպես որ կներեք Հայաստանի Հանրապետության պետական շահը, անվտանգության շահը շատ ավելի բարձր է ցանկացած այլ ռեժիմից։ Ես ձեզ կվավերացնի ազգային ժողովը ստատուտը, թե ոչ։ Եթե ներկայացվում է ազգային ժողով, իհարկե պետք է վավերացնի։ Շնորհակալություն, պարոն Սաքունց, մեկնաբանության եւ հարցազրույցի համար։ Նշեմ, որ օնլայն տեսակապով Հռոմի ստատուտի վավերացման դեպքում հայ-ռուսական հարաբերությունների հերավոր զարգացումներից ու հետևանքներից զրուցեցինք Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սաքունցի հետ։ Շարունակեք իրադարձությունների զարգացմանը հետևել առաջին լրատվականի եթերում։